մենասանը մենք այս դիպաց կողմը մենք հնարավոր է, որ նա նույնպես հրաժարական տա և նույնպես դուրս գա։ Չէ, չեմ կարծում, Մանեթ Հանդիլյանի պարագան մի քիչ այլ էր, որտեղ ինքը հենց այդ ոլորտի ղեկավարն էր և ներկայացրել էր մի նախագիծ, որը մերժվել էր, որը ճիշտ ասած մենք էլ ենք պաշտպանում, որտեղ կարծում ենք, որ այս իրավիճակում ընդհանրապես պետք է հետևողական լինենք և հարցը, որ վերաբերում է սկզբունքային այդ պարտադիր բաղադրիչը վերացնելու խնդրին, այդ հարցը պետք է այս կամ այն կերպ լուծվի։ Բայց խնդիրն այն է, որ հետագայում այդ քննարկման արդյունքում ինքը վարչապետը արձանագրել է, որ այստեղ խնդիր կա և սահմանադրականությունը պահպանելու խնդիր կա, արդարությունը վերականգնելու խնդիր կա, և ես կարծում եմ, որ մենք հիմա գնում ենք այն ճանապարհով, ըստ էության այդ հայտարարությունից կարելի է եզրակացնել, բայց դա պետք է ավելի ֆիքսվի և արձանագրվի լիարժեք, որ մենք նպատակ ենք դնում այս հարցը արդար և սահմանադրական նորմերի մեջ տեղավորելով լուծել։ Հիմա որպես միջանկյալ քայլ են դատարկում, քայլներ մերոպե ասեմ, քայլը նախնանում է, որ ամսի մեկին թեթևացվում, մեղմացվում է վիճակը, ըստ էության քվեարկվել է ոչ թե այն, որ պետք է պարտադիր բաղադրիչը մտնի հուլիսի մեկից, որը արդեն մտած էր։ 50,000-ը մտած չէ Ռուստամյան պայքարի արդյունքը։ Հա, բայց հաճարը որոշվել էր արդեն մարդի քաղաքացիները մտած էր, նախ մտած էր, որովհետև այդ հենց 80,000-ի վերաբերյալ որոշում արդեն կայացված էր։ Այդ օրը չէր կայացվում որոշում 80,000-ը մտնի թե չէ։ Այդ օրը փոխվեց վիճակը մեղմացման ուղղությամբ։ Կայացվել, որպեսզի չմտնի ուժի մեջ։ Չէ, այդ խնդիրը չէ քննարկվում։ Մեր հենց մոտեցումն էլ այն է, որ մենք ընդհանրապես դեմ լինելու պարտադիր բաղադրիչին, մենք այդուամենայնիվ կողմ չենք լինելու այս պրոցեսին, քանի 1% էլ մնա պարտադիր բաղադրիչի հետ կապված, մենք միևնույնը համարում ենք, որ հարցը չի լուծվում։ Բայց միևնույնը մարդկանց այդ 80%-ին էլ բերեցիք պարտադրաբար այդ դաշտ, ստացվեց։ Կարծում բերված էր արդեն այդ դաշտ։ Բայց ոչինչ չարեցիք, որ հետ տանք։ Արեցինք, մենք միջև մի արել ենք, որ դա տեղի չունենա, մենք միշտ պայքարել ենք դրա համար և շարունակել ենք։ Պարոն Ռուստամյան, եթե կողմ եք քվեարկել արդեն, պարոն Ռուստամյան, ինչ է։ Կողմ ենք քվեարկել այն նախագծին, նորից ենք կրկնում այն նախագծին, որը մեղմացման էր տանում, երկրորդ, խոսել ենք և ձեռք է բերվել ըստ էության այդ քննարկման ժամանակ համաձայնություն, որ խնդիրը չի վերանում օրակարգից, պետք է մենք գնանք դեպի այն, որ պարտադիր բաղադրիչ ի վերջո հանվի։ Ինչու այդ դեպքում Մանե Թանգիլյանի ներկայացրած այդ նախագիծը, որը առաջարկում էր մեր տարով հետաձգեր և ասացիք, նույնպես պաշտպանում էիք այդ նախագիծը, ինչու այդ դեպքում սկզբունքային չկանգներ նաև դաշնակցություն ասեք, որ մենք պաշտպանում ենք այս նախագիծը և պետք է մեկ տարով հետաձգել։ Մենք պաշտպանում ենք այդ նախագիծը, բայց չի քննարկվել այդ նախագիծը, մենք չենք օրակարգը ձևավորում, կառավարության գործունեության կարգ կա, մենք կարգը ինքներս չենք սահմանում։ Դուք չունեք ձայնի իրավունք ասել, որ մենք ձայնի իրավունք այդ քանով որքանով ունենք, այդքանով էլ արտահայտվել, բայց այդ ավել իրավունք չունենք։ Պարոն Ռուստամյան, Ծառուկյան խմբակցությունը ահագին դեմ 3 արտահայտվեց բարեգործության մասին օրինագծին, արդյոք սա ընտրակաշարքը բացառելու մի մեխանիզմ չի կարգավորելու այս դաշտը։ Ես կարծում եմ, այո, դա խնդիր է, որը պետք է լուծվի, և ընտրությունների ժամանակ ընդհանրապես բարեգործություն ասածը մենք արդեն տեսել ենք, որ դա չարաշահվում է և օգտագործվում է որպես ընտրակաշարք թաքցնելու ձև, և դրա դեմ այո պետք է պայքարել։ Ես կարծում եմ, որ բարեգործության դաշտը ավելի լարժեք դարձնել, որ դա լինի իսկապես բարեգործություն։ Բարեգործությունը այն է, որ անում ես ոչինչ չակնկալելու, այս է բարեգործությունը։ Այսինքն կարող ենք ենթադրել, որ այս օրենքին դեմ արտահայտվելով նրանք մտադիր են սողանցք թողնել դեպի կաշառքը, ընտրակաշառքը։ Ես ասած արգումենտացիան այդքան խորապես չեմ ուսումնասիրել դեմ արտահայտողների, բայց որ հարց կա եւ այդ դաշտը պետք է կարգավորվի, ես դրա անհրաժեշտությունը տեսնում եմ։ Իսկ այս օրինագիծը իրոք բանը հալածում է բարեգործներին։ Այս օրինագիծը կարծում եմ նպատակ ունի եւ եթե այնտեղ խնդիրներ կան հղկելու, ես դա նույնպես համարում եմ նորմալ, պետք է մշակել, բայց նպատակ ունի հստակեցնելը, որ բարեգործությունը լինի հենց բարեգործություն, որ նա որևէ շահույթ, նպատակ, շահ չհետապնդի, սա է հարցը։